Վրաստանի նախկին նախագահ Վարդերի հեղափոխության առաջնորդ և Պուտինի անխնակ քննադատ Միխեիլ Սաակաշվիլին կարող է հայրենիքում մինչև 8 տարվա ազատազրկման դատապարտվել պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար։ Վրաստանի գլխավոր դատախազությունն այսօր պաշտոնապես մեղադրանք առաջադրեց էքս-նախագահին, և քանի որ վերջինս արդեն 1 տարի է բնակվում է արտասահմանում, մեղադրականը տրամադրվեց Թբիլիսիում նրա փաստաբանին։ Շուրջ 80 հատոր կազմող քրեական գործով դատախազությունը նախկին նախագահին մեղադրում է 2007 թվականի նոյեմբերի 7-ին դիմության խաղաղ ցույցը ցրելու և մեծահարուստ բադրի Պատարքասիշվիլին պատկանող գույքը, իմեդի հերուստանգերությունը մտած Մինդյանց Բոսանգին և Ռուստավի մետալուրգիական կոմբինատը զավթելու համար։ Երկրի նախկին առաջնորդից բացի քրեական այս գործով անցնում են նաև նրա վարչակազմի տասնյակ այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, այդ թվում ներքին գործերի նախկին նախարար Վանո Մերաբիշվիլին, Թբիլիսիի նախկին քաղաքապետ Գիգի Ուգուլավան, նախկին գլխավոր դատախազ Զուրապ Ադեիշվիլին և պաշտպանության նախկին նախարար Դավիթ Կեզերաշվիլին։ Ինքը Սաակաշվիլին շարունակում է պնդել, որ ներկայացված մեղադրանքները քաղաքական դրդապատճառներ ունեն և որ այս քայլերով ներկայիս իշխանությունն ընդամենը փորձում է հաճոյանալ Ռուսաստանին։ Ռուս մի օլիգարխ ինձ մեղադրանք է ներկայացնում մեկ այլ ռուս օլիգարխի կողմից ծրագրված հեղափոխությունն ու անկարգությունները իբրև թե ճնշելու համար, ֆեյսբուքյան իր էջում հայտարարել է Սաակաշվիլին ընդգծելով։ Այն բանից հետո, երբ 2008 թվականին Ռուսաստանը չկարողացավ պատերազմով տապալել իմ իշխանությունը, Պուտինն ու Մեդվեդևը հրապարակավ հայտարարեցին, թե կգա մի օր, երբ Վրաստանն ինքը դատի կտա Սաակաշվիլին։ Հիմա նրանք հրճվանքի մեջ են, սակայն ուզում եմ զգուշացնել երկուսին էլ, թե Պուտինին, թե Գազպրոմի ամենամեծ բաժնետերերից մեկը հանդիսացող Իվանիշվիլին, այդ հրճվանքը երկար չի շարունակվելու, շուտով մենք կազատվենք նաև այս օլիգարխից։ Քննադատելով ներկայիս իշխանություններին, Սաակաշվիլին միաժամանակ ընդգծում է, որ չի պատրաստվում վերադառնալ հայրենիք դատախազություն ներկայանալու համար։ Կգամ, երբ ինքս կցանկանամ, գրել է նախկին նախագահը, զգուշացնելով երկրի միակ ընդդիմադիր ուժի դեմ այս քայլերով իշխանություններն ի վերջո փչացնելու են Վրաստանի հարաբերությունները արևմուտքի հետ։ Իշխող վարչակազմը միջդեռ այս մեղադրանքները չի ընդունում, խոստանում է արդար և թափանցիկ դատաքննություն։ Ավելին, դատախազությունն այսօր հաղորդել է, թե ավարտական փուլում է նաև Սաակաշվիլի անվան հետ կապվող աղմկահարույց մի շարք այլ գործերի, այդ թվում նախկին վարչապետ Զուրաբ Ժվանյայի մահվան հանգամանքների շուրջ քննությունը։